Ղազարյան ձեզ տեսել եմ։ Որպեսզի պարոն Միրզոյանը դասը լավ սերտի, նախ ասեմ, որ ղժղժումա ձեր թիվ 1 երես փոխանը ձեր չափերը միանց։ Պարոն Դրմեյանը ստեղծան խոսեք եւ մի վիրավորեք։ Միակ հնարավորությունը մարդկանց վրա Լսեցիք ինչ ասեցի, ձեր Ուրեմն չափերը ես համաձայն եմ պարոն Ավագյանի այն դիտարկմանը, որ այո, կուսակցական շահը միշտ գերակայել է պետության շահի նկատմամբ ԿՊ-ի օրոք, եւ այստեղ գիտեք, դիսկուրսի մեջ երաշխավորների մասին են խոսում, գտնվելով ՀԱՊԿ-ում, Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության մեջ, որը ռազմական հիմնական 2 բլոկներից մեկն է, մարդկանց հարց է տալիս, ասում ես ՀԱՊԿ կատարել է պարտավորությունը, ասում են ոչ, ասում ես ինչի դուրս չեք եկել, ասում են սառեցրել ենք մեր բանը մասնակցությունը։ Ժողովուրդ ջան, ՀԱՊԿ-ի կանոնադրության մեջ 2 հոդված ընդամենը գոյություն ունի մասնակցության վերաբերյալ։ Մեկով դադարեցնում են անդամակցությունը, եթե պետությունը չի կատարում պարտականությունը, մյուսով դուրս են գալիս։ Այս ֆոկուսը կարող անել մենակ ԿՊ-ն։ Պարոն Ավագյան, Ես ձեզ հարց չեմ տալի, պարոն Միրզոյան, գայթակղությունը հիմա մեծ է հետո պարոն Սաֆարյանը, հետո տիկին Վարդանյանը։ Հանդիսատես, սիրելի հերոստատիտող, դուք տեսաք, թե ինչպես է պատասխանում ԿՊ-ի ներկայությունը, երբ որ պատասխան չունի։ Երբ որ պատասխան չունի, սկսում են ստեր տարածել։ Խաղաղությունը վերել է Լևոն Տեր-Պետրոսյանը 97 թվականին։ Սա ասում են, որովհետև մենք վերել ենք փաստաթուղթ, որը ստորագրել է Հայր Ալիևը, համաձայնվել է վերջը եղավ այն, որ մեր ջանքերի շնորհով Ղարաբաղը, որ դարձել էր հակամարտության լիիրավ կողմ, Ղարաբաղը մերժեց։ Հետո ուրեմն պատասխանատուն էի ճիշտ բաշխեք։ Շատ լավ։ Եկեք երկրորդ համայնից այդ Լավ, պարոն Ղազարյան, բայց պարոն Սաֆարյանը վաղուց չի խոսել, հետո ինքն է։ Դուք հասկանում եք, չէ, հարգելի հայրենակիցներ, որ այս քաղաքական ուժերին անվտանգություն, երկրի անվտանգություն վստահելը ինչ մեծ ռիսկեր է իր մեջ պարունակում։ Մեկ ասում են չիպեր ենք բերել, ժամանակակից զենքեր ենք գնել, աշխարհի 8-րդ սերնդի պատերազմներին ենք նախապատրաստում, սակայն երբ չկա պատասխանատու իշխանություն, որը ժամանակին պետք է որոշումներ կայացնի, կանխարգելիչ գործողություններ իրականացնի, բանակ հզորացնի, այդ ամեն ինչ ուղղակի մետաղի ջարդոնի է վերածվում ու ընկնում են մնացած ուժերն էլ ընկնում են ինչ որ երաշխավորներ ման գալու հետևից, բայց այդ ամեն ինչը աշկակապոցի է, այդ ամեն ինչը սիրուն հեքիաթներ են մեր հայրենակիցների համար։